Da, te rudaga na vrto vede se si jo. Ortnia del mer Isus Christos amen. Hayr mer vor herginis es surp yeritsyan ko. Yegese arkayutyun ko yeritsin kam ko vorpes herginis yev herkri. Es hats mer hanabazor dur mez aysor. Yev ko mez spardis mer. Որ մեզ եմ մեկ թողունք մերոց սպարդավանած, եմ մի տանիվս մեզի փորձություն, այն բրգյաս մեզի չարեն, զիկոյ արկայություն և զորություն և հար կավիտյանս Հավիտենից, ամեն։ Իմաստություն, որ Հիսուս դուր մեզ իմաստություն, սպարիս որդել և խոսել և կործել առաջին օր ամենայն ժամ, իճար խորհրդոց, իբանից և ի գործոց բրգյաս մեզ, Եվ որ միար կո արարածոց և մեզ պասմամելացս, ամեն։ Եգեք մեր այս երեկոյան այս սաղոտ կշարնագենք 54-որ ծամոսով, արտարահատուց ասված ծույս դուր արտարությունը, ել ով թադավոր ամպոչ աշխարի, ամպարդավան մարդոց հատուցանե արժանին, միջև երբ դեր, միջև երբ ամպարիշները պիտի հոխորդան, Չարակործները քորոս խոսքերով պիտի արդահայտվին, և իրենց չարիքներով պիտի հվարդանան։ Երանի այն մարդուն, ով էր որդուն ինքը կսրպակրես, և օրենքովը կտասնիարագես։ Կշպախտության օրերուն հանգստություն գուդաս անոր, մինչև որ ամպարիշտին խորխորադը պատրաստվի, որովհետև դերը չի մորնար իր ժողովուրդը, Բնավ չի լգեր անոնք, որոնք իրեն կպատկանին, միջև Դադաստանի մեջ արտարությունը վերահաստատվի, ես սրդով ուղիղները արտարության հետևին, ով իմ Դադս պաշպանեց չարակործներուն թեմ, ով ինձի թիկում կանգնեցավ անիրավություն գործողներուն թեմ, եթե դերը ինձի չոգներ, շատոնց լրության աշխարին բնագիչ եղած կլայի, Ամեն անգամ, որ խորհեցա, թե ինանու վրա եմ, հուսերդ դեր օգնության ասավ ինձի։ Ամեն անգամ, որ բազմացան մտահոգություններս, մխիթարեցի և հրջվեցուցիր սիրդս։ Ամեն անգամ, երբ նեղության և դժվարության մեջ եղանք, ամեն անգամ, երբ դժվարության և նեղության մեջ ենք, վստահ լանք, որ դերը ինքն է, որ օգնության գահասնի մեզ մեն յուրաքանչյուրին։ Նույն այս հավատքով և վստահությամբ նաև Աստծո ողորմությունը խնդրենք, որովհետև այդ ողորմությունը, այդ քութը ուրիշ բան չէ, եթե ոչ Աստծո սիրույն արտահայտությունը։ Yeah.
դեր ողորմյա, դեր ողորմյա, ով երնավոր Հայր, կպարավորենք ու սուրբանունըդ, շնորհակալություն գայտնենք քեզի, որ քո հայրական սիրովդ և հոգածությամբդ կնայիս մեզ մեր յուրաքանչյուրին։ Եվ մեզ մեր յուրաքանչյուրը այսօր այստեղ հրավիրեցիր, ինչպես նաև բոլոր անոնք, որոնք այսօր գեհետևին այս աստվածաշնչական սիրտողություններուն, թուն ինքդ մեզ առաջնորդե, թուն դու մեզ մեր յուրաքանչյուրին իմաստությունը, բաց մեր ականջները, մեր սրդերը, մեր հոգիները, որպեսի պատրաստ լանք քու ներկայությունը ընդունելու, որպեսի պատրաստ լանք քու ներկայությունը վայելելու, պատրաստ լանք քու պատկանները լսելու եւ այդ պատկանները իբրև լույս եւ ճրակ ունենալու մեր ամենօրյա կյանքին համար։ Ինչպես Սամոս 2-ում մի դեսե, քու խոսքերդ լույս են եւ ճրակ են։ Մեր աղոտ խնդրանքն է, որ այդ լույսը միշտ ունենանք մեզի հետ։ Թող որ այդ լույսով առաջնորդվինք, մինչև հասնինք այն խաղաղ նավահանգիստը, որ դու պատրաստած ես։ Բայց քանի Գաբրին կտակավին այս երկրավոր կյանքը, այս երկրավոր կյանքի ընթացքին համարալ մեր աղոտքն է, որ քու սիրովդ պաշտպանված, քու սիրովդ առաջնորդված, ինչպես Սամոս 2-ում թարցյալ պիտի ասե, ամեն անգամ, երբ խորհեցա ինալուս մասին, քու սերդ է, որ ձիս կանգնեցուց, քու սերդ է, որ մեզ մխիթարեց, քու սերդ է, որ մեզ բժշկեց, այդ սիրո արդահայտությունը դե, որ աշխարհ ղրկեցիր քու միածինը, մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսը, որում պատարակումով է, որ մենք ճանցանք այդ սերդ, և այդ սերդ կաթիլ մտուր մեզ մեր յուրաքանչյուրին, որպեսի մենք գալ սիրենք այնպես, ինչպես դու մեզ սիրեցիր, սիրենք մեր նմանները, ինչպես դու սիրեցիր, ընձայվինք մեր նմաններուն, ինչպես դու ինքդ ընձայվեցար մեզ մեր յուրաքանչյուրին։ Այս առիթով կաղոթենք և կխնդրենք, ով երդնավոր Հայր, հիշես բոլոր այն բարակաները, որոնք հիվանդության, նեղության, դժվարության մեջ են։ Իմաստնավորի կաղոթենք երդասարտի համար, իմաստություն դուր, բժշկություն, ինչպես նաև կաղոթենք ծառայիդ համար, ովի կանուն, կաղոթենք, որպեսի քու աչդ երկարես, մխիթարես, բժշկես, զորացնես, Սուրբ Հոգու շնորներով լեցնես, թուն առաջնորդես յուրաքանչյուրին քայլերը, որոնք քեզի կդիմեն հավատքով և վստահությամբ։ Եվ մենք միշտ պիտի փառավորենք ամենասուրբ երրորդություն, Հայր, Որդի և Սուրբ Հոգի, հավիտյանե մինչև հավիտյանս։ Ամեն։ Բարի երեկո ձեզի, շարնակելով մեր սերդողությունը, Հովանո Առաքյալ, ընդհարական նամակի առաջի գլուխ, առաջի նամակի երրորդ գլուխ, 11-րդ համարեն մինչև 10-րդ համարներն է, որ այսօր մենք պիտի փորձենք այսպես ասած սերդողության նույթ դարձնել, և եթե դուք կհիշեք, անցյալ շաբաթ անդրադարձավ Առաքյալը հիմնական այն երևույթի մասին, երբ մեզի հստակորեն ներկայացուց, թե որու զավակներն ենք մենք, որու զավակներն ենք մենք, կամ Աստուծո զավակներն ենք, կամ սատանային չարին զավակներն ենք, այլ խոսքով եկավ Առաքյալը ցույց տալու, թե չկա միջին եզրմը, չկա այսօր այսօր հետ վաղը մյուսին հետ, կամ Աստուծո զավակներն ենք, կամ Աստուծո զավակները չենք։ Եվ երբ որ այս զավակի հասկացողության մասին է խոսքը, և մանավանդ հարազատ զավակ հասկացողության մասին է խոսքը, ունինք հետևյալ ըմբռնումը հաճախ մեր ամենօրյա բար սովորական կյանքի մեջ։ Այսօր անգերձ ասած, ով պիտի չուզե զավակը ըլլալ այսինչ կամ այնինչ նախագահին։ Այսօր ով պիտի չուզե զավակը ըլլալ այսինչ կամ այնինչ հայտնի թերասանին։
Հորորս, չէ, եթե չենք, եթե զավակը չենք, պիտի ուզենք, որ լանք զավակը, բայց եթե զավակը չենք, մեր մեջ ուրիշ դրամատրություն մգա, գամ երանի դալու այն անձին, որ զավակն է, գամ նախանցով լեցվելու, սելու համար թե, ես այս ինչին զավակն է, բայց որքանով հպարտության պիտի լեցվի այն անձը, որ իրապես այս ինչին կամ այդ ինչին զավակն է. Եվ այս օրինակը ինչու է, որտեղ նաև նույնը կվերապերի այսօր մեզ մեն յուրաքանչյուրին։ Այսօր մենք որքանով հպարտությամբ կներկայացնենք մարդոց, որ մենք Աստծո զավակներն ենք։ Մենք հպարտությամբ կներկայացնենք, որ մենք այս ինչին զավակն ենք, եթե երբեք մանավանդ մեր ծնողները հայտնի թեմքերը լայն։ Եթե մեր ծնողները նախագահն են, կամ չգիտեմ տակավորն են, կամ իշխանավորն են, կամ ինչ որ են, հայտնի թեմք են, պիտի չուզեինք հպարտությամբ ներկայացնել, պիտի չուզեինք, որ մարդիկ մեզի մատնանիշն են, այս ինչին զավակն է, թակավորին զավակը կանցնի հիմա, կամ այս ինչ թերասանի զավակը հիմա շուկա էջեր է, կնունգն է, բայց ինչուն ինու չէ բարական, երբ որ հարցը կվերապերի, որ Աստծո հարազատ զավակներն ենք եթե, դա ադիկա լա շուկայի մեջ, անիկա լա թբրոց, անիկա լա քործատեղ, կամ ընդհանրապես մեր առօրյա կյանքի մեջ։ Ինչու երբ որ այդ վիճակի մեջ է, այդ վերևույթին կվերաբերի, ինչու այսպես ամոթխածություն ունի, կսելու համար թե հիմա մարդիկ թող չմանան, որ մենք Աստծո զավակներն ենք, հիմա մարդիկ թող չսեն, հանգարց դեսնեն, եթե օրը, որ գիրակի օրով մենք եկած ենք եկեղեցի, մոմ գվարեն կամ աղոթքի կանգնած, եւ հանգարց մարդիկ կսեն մեզի, քեզ դեսա գիրակի օրը եկեղեցի կացած էիր, հա չէ պամը չէ, հոգեհանգիստ ունեինք, բայց ինչու չունիք այդ հարազատության, այսպես ասած, այդ ըմբռնումը, որ Աստված մեզ կանչեց իրեն հարազատ զավակներ ըլլալու։ Եթե այսպես հպարտությամբ մենք պիտի ասենք, այս ինչ թերասանին զավակն ենք, ինչու պիտի չսենք, մենք Աստծո զավակներն ենք։ Բայց առաքյալը նաև ուրիշ երևույթի մասին կանտրադառնա, ինչով ցույց կտա, որ դուք հարազատ զավակներն Ոդե սիրենը փավարարան պիտի չլա, ցույց տալու համար թե մենք այս ինչին զավակներն ենք, բայց ինչով այս ինչին զավակներն եք դուք։ Եվ այդ է որ երկու, այսպես ասած երևույթներ ընդգծեց առաքյալը։ Առաջին, եթե Աստծո հարազատ զավակներ եք, պետք է որ արդար կյանք ապրիք, այնպես ինչպես որ ինք արդար է։ Երկրորդ, անոր գարձեք ծևոմը հոմանիշը լար, գարձեք անոր լրացուցիչ կամ արտահայտիչը լար, որ արդար կյանք կոչվածը ինչ է, եթե ոչ սիրո կյանք մահապրելու, սիրո կյանք մահապրելու, եղբայրասեր կյանք մահապրելու, այսօր մի ենսեք, որ մենք եղբայրասեր ենք, եթե եղբայրասեր ենք, ուրեմն գնշակը այնտեղ փոփոխությունը տեղի ունեցած է, այնտեղ փոփոխությունը տեղի ունեցած է, որտեղ սիրելեր մենք փնածին, երբ որ գծնինք, խորքի մեջ մենք եղբայրասեր չենք, երբ որ մենք գծնինք մեր մորը արքանդեն, ինչպես որ Սամոս 2-ում գսե, իմ մորս արքանդեն, դուն զիս լավ կճանչնաս, որ ինչով ծնավ զիս մայրս, մեղքով ծնավ զիս մայրս, եւ ինչպիսին մեղքով ծնավ զիս մայրս, ատամական մեղքով ծնավ զիս մայրս, եթե ատամական մեղքով ծնած ենք սիրելիներ, կնշանակե որ տակավին Աստծո հարազատ զավակները չենք, իսկ եթե երբեք Աստծո հարազատ զավակները չենք, գնշանակե այդ սերը տակավին չունինք, որտեղ առաքյալը պիտի ասի այդ սերը ինչով ճանցանք մենք, եւ այդ սերը ինչով ունեցանք մենք, եթե ոչ նույնիկն Հիսուս Քրիստոսով, որ իր կյանքը զոհեց մեզի համար։ Սիրելիներ, մենք երբ որ գծնինք, սեր մը ունինք, սիրելու եղանակ մը ունինք, զգացմունքներ ունինք, սիրելու երևույթ մը, սիրելու քույն մը, սիրելու տեսք մը, սիրելու վայր մը, տեղ մը, սիրելու անձ մը, սիրելու ճաշ մը, ախորժակ մը, բայց տակավին չունին այն սերը, ինչ որ Աստվածաշունչ Մատթեանը ինք մեզի կը փոխանցէ։ Եվ ադորամ ասիրեներ, այդ հարցում գուղվի մեզ մեր յուրականչյուրին, այսօր եթե երբեք ես քեզ գսիրեմ Աստվածաշնչական իմաստով, ուրեմն կնշանակեմ մեջս փոփոխություն մը տեղի ունեցած է։ Իսկ եթե երբեք չեմ սիրել քեզ Աստվածաշնչական իմաստով, ուրեմն տակավին կնշանակի այդ փոփոխությունը տեղի չէ ունեցած։ Իսկ թե ինչ է այդ Աստվածաշնչական սեր կոչվածը, այդ է որ այսօր պիտի անդրադառնա Հովհաննես առաքյալ, մեզի ներկայացնելով այդ սիրո հասկացողությունը ինչ է, որովհետև ընդհանրապես հայերեն լեզվի մեջ, երբ որ սեր գսենք, սեր, սիրել, փայը,
մեկ ծևով կգրվի սեր, որում մեծ սական տարբեր-տարբեր, այսպես ասած փնորոշում գրնա ունենալ, նշանակություն գրնա ունենալ, բայց հետաքրքրական է, երբ որ հունարեն լեզվի մեջ այդ սեր արդարայնությունը կուզենք տեսնել, երեք, դակավին չսենու համար, չորս տարբեր ծևի փարեր օգտագործում փայական ծևերը կան, այդ սիրույն, սեր հանդեպ արարգայի, սեր հանդեպ անցի, սեր հանդեպ եսի, քիդության, իմաստասիրության, իմաստասիրություն, եւ կամ սեր հանդեպ այն ինչ որ աստվածային սերն է, որ կոչվի ագապե սեր։ Եվ ընդհանրապես մենք ինչ որ ունինք որպես մարդ արարած, առաջին երեք տարբերակները գրնանք ունենալ, բայց չորրորդ տարբերակին համար պետք է որ վերստին ծնինք որպես այդ սերը ունենան։ Այդ սերը սկսնական շրջանին եթե դրվեցավ մարդուն, մարդ արարածին ստեղծագործության պահուն, ապա մարդը այդ տարբերակ սերը կորսնցուց, երբ որ մեղանչեց մարդը։ Անոր համարալ այդ սիրո պակասը, որ եղավ մարդուս մեջ, անոր բդուղն ալ տեսանք մենք, ինչն էր անոր բդուղը։ Երբ որ մարդը կորսնցուց այդ աստվածային սերը, ամիջական արդյունքը եղավ ինչ, Գայեն եւ Աբել եղբայրը սպանությունը։ Եվ եղբայրը սպանությունը ոչ թե միայն ֆիզիկական իմաստով եղբայրը սպանություն, ինչ որ Քրիստոս պիտի ասե Մատթեոս ավետարանիչի ուսուցման այդ բաժնի մեջ, անցյալին եթե ցեզի ասված էր մի սպաններ, չէ՞, պատվիրանները, դասնապանյա պատվիրանները, այդպես կսեմ, մի սպաններ, բայց ես քեզի կսեմ, կամ ցեզի կսեմ, ով որ իր եղբորը նկատմամբ այսպես կարտահայտվի, արդեն սպանություն տրած գլա։ Եվ տեսեք, որ կան խորը դերտա Քրիստոս, ոչ թե միայն տարածի պարածի այն արտահայտությունը եղող ֆիզիկական սպանության թանագը առնել, կամ զենք առնել, կամ քար առնել, կամ ինչ որ է արարգան, պարզապես կյանքին վերջ տալու իմ նմանին։ Բայց տեսեք, երբ որ առավել ևս այսպես ասած գխորացնի ամբողջ միտքը եւ արտահայտությունը, ապա պիտի տեսնենք, որ մեզ կփռնեց երկի, այսպես ինչպես փոքրիկը պիտի փռնես, եւ քալել պիտի սորվեցնես, որտեղ խորքի մեծ սիրելներ, այսօր մենք ճուրախանանք, որ կքանենք, կվազենք հաջող, չէ՞, արաբոտները գելենք այդ մարզանքը գնենք, բայց հոգևոր կյանքի մեջ որքանով կքալենք, քալել, որտեղ այսօրվա վերնակիրը նաեւ ինչ է, սիրեցեք իրար ոչ թե խոսքով, այլ նաեւ քործքով, այնպես ինչպես Քրիստոս ինքս սիրեց մեզ եւ իր կյանքը ընձայափերեց մեզ մեր յուրաքանչյուրին համար։ Եվ որովհետև անցյալ հատվածը, անցյալ շաբաթման հատված գավառներ այսպես, ով որ արդարություն չի կործեր, աստծո որդի չէ, իսկ եթե կկործե արդարություն, աստծո որդի է, եւ ով որ իր եղբայրը չի սիրեր, նույնպես աստծո որդի չէ։ Ինչու անպայման պետք է եղբայրը սիրեմ։ Այո, եթե գուզես աստծո որդին լալ, որովհետև տեսեք, աստծո որդի լալ սիրելներ կնշանակի աստծո նմանին, աստծո որդին, ինչպես որ հաճախ մեր մտքի մեջն է, այս ինչ անձը իմ զավակս է, ինչով կու զավակդե, արձանագրությամբ, ինչով կու զավակդե, եթե նմանությունը չունի, նմանությունը չունի, ինչով կու զավակդե, անոր համարալ հաճախ իմի չայլոց կներեք արդարությանս, հաճախ նաև հարցեր գծակին, չէ, երբ որ երեխամը գծնի տան մեջ, եւ այդ երեխան եթե նմանությունը չունի հանկարծ ֆիզիկական, հարցեր գծակին, չէ, ով գիտի այս երեխան ուր կե է։ Եթե նմանություն չունի, դակավին չհաշված նկարակային քիծերու նմանությունը, որտեւ աստվածային նկարակային քիծերու մասին է նմանությունը առավել ևս, որտեւ վերջիվերջո, երբ որ ստեղծագործության պատմությունը մեզ կներկայացնի, եւ աստված իր պատկերով եւ նմանությամբ ստեղծեց մարդը գսե, որ գնշանակի աստվածային նկարակային քիծեր տեսնելու այդ մարդուս մեջ։ Եվ ի՞նչն են այդ աստվածային նկարակային քիծերը, ինչ որ Պողոս Արաքյալ ասել, նմանեցեք ձեր արարիչին, անոր պատկերը ունեցեք եւ այսպես ապրեցեք։ Ի՞նչն է անոր պատկերը եւ նմանությունը։ Արդարությամբ, սրբությամբ եւ ճշմարտության կյանք ապրեցեք։ Ուրեմն նմանությունը ոչ թե թեմքի քիծերն են, աչքի գույնն է, հոնքին ցևն է, քիթն է կամ շրթներն են, այլ ընդհանրապես նկարակային քիծերն են, ինչով մարդը գարդահայտվի եւ կթրսեւորե իր ամենօրյա կյանքի մեջ։ Եվ եթե երբեք կսեք գուզես աստծո զավակը լալ, այս երկու այսպես ասած մատնանիշները, ընդգծումները գնե, արդար կյանք մը ապրելու եւ եղբայրդ սիրելու։ Եվ կշարունակե,
Պատվիրանը որ սկիզբեն դուք լսեցիք, որ պատվիրանը, այն պատվիրանը որ մենք ձեզի փոխանցեցին կսի արակյալը, բայց խորքի մեջ այդ պատվիրանը մեր պատվիրանը չէ։ Այդ պատվիրանը նույնինքն Հիսուս Քրիստոսի տված պատվիրանն էր։ Հովանու ավետարանի մեջ սիրեցեք իրար այնպես ինչպես ես ձեզ սիրեցի։ Սիրեցեք իրար։ Այսօր մենք կփորձենք, երբ որ երեխաները տան մեջ գմեցնան, տան մեջ իրենց աչքերը կբանան գտաստիարակվին, պիտի ընդօրինակեն այս կամ այն ձևով։ Եվ որու պիտի նայեն, որու պիտի տեսնեն իրենց այդ տան մեջ շրջապատի մեջ, եթե ոչ իրենց ծնողները։ Եվ ինչպես պիտի սոր, եթե երբեք քանի մզավակներ կան, փոքրը պիտի սկսին նմանին որու, մեծին, միջնեգին, նայած ով է, դիրող թեմքը նաև այդ տան մեջ։ Եվ ինչպիսի օրինակ մենք պիտի ծառայեցնենք։ Եվ Ադորաման Քրիստոս կսե, այնպես ինչպես ես ձեզ սիրեցի, այդ սիրով դուք իրար սիրեցեք, որտեղ ընդհանրապես աշխարհն մեզի սիրելու եղանակը կներկայացնի։ Աշխարհն մեզի տարբեր-տարբեր եղանակներ կուտա սիրելու, ինչպես պետք է սիրել, ինչպես ճաշմը պետք է սիրել, ինչպես քույնը պետք է սիրել, ինչպես դեսքը, ծերմը պետք է սիրել, ինչպես աղջիկը կամ ինչպես դվամը պետք է սիրել, չէ՞ մեթոդներ կան այսօր։ Բայց երբ որ Քրիստոս գուքան եւ կներկայացնի, սիրեցեք իրար, բայց ինչպես մենք իրար սիրենք, ինչպես որ ես ձեզ սիրեցի։ Գիտեք ինչու, որտեղ խորքի մեջ մարդ հարարածը գործընծուց սիրելու եղանակը, որտեղ մարդ հարարածը չի գիտեր ինչպես պիտի սիրե, որտեղ ընդհանրապես մարդ հարարածը երբ որ կսիրե, կսիրե իր սերեն, իր եսեն թելադրված կսիրե։ Մարդը չի սիրեր, որտեղ պետք է սիրե, կամ պայման է որ սիրե, կամ պարտադրված է որ սիրե։ Ընդհանրապես երբ որ մենք կսիրենք սիրելներ, եւ հանգարց եթե երբեք ասեմ ես քեզ շատ կսիրեմ, գիտեք ինչու, որտեղ ես իմ եսս կսիրեմ անորամա, որը դու իմ եսիս կոհացում կուտաս անորամար քեզ կսիրեմ։ Եթե դու զիս չկոհացնես, ես քեզ այլևս պիտի չսիրեմ։ Եթե երբեք դու իմ պահանջներս չկոհացնես, ես քեզ պիտի չսիրեմ։ Բայց երբ որ դու իսկական սիրո մասին խոսի Քրիստոս, այնպես ինչպես ես ձեզ սիրեցի, այդ նույն սիրով իրար սիրեցեք։ Եվ կշարունակի առաքյալը գսե, իսկական ճշմարիտ սերը, որ Քրիստոս ներկայացուց ինչ սեր է, իր անձը ընծայաբերեց իր նմանին համար։ Քերակույն սերը այն սերն է, որ մեկ անձը իր կյանքը կընծայաբերե իր բարեկամին համար։ Եվ Ադորանը սիրելներ, այսօր ինչու իր առանցումներ կան, ինչու այսօր փառություն կա, ինչու այսօր թշնամություն կա, ինչու այսօր բաժանումներ կան, չէ՞ որ կսիրեիք իրար, ինչ պատահեցա։ Որտեւ այդ սերը սիրելներ պայմանավորված էր ոչ աստվածային սիրով, այդ սերը պայմանավորված էր եսով։ Երբ որ սեր եսս կոհացավ, շնորհակալ եմ քեզ, երբ որ եսս չի կոհանար, գներես, ես պետք է ուրիշ տեղի երթամ։ Եվ անորամարալ հայտություն Հովանու Գրքի մեջ կհիշեցնե, ով Հիսուս, որու եկեղեցիին, ինչ կսե, ուր է այն սերը, առաջվա սերը, առաջին սերը, ուր է, ուր է այդ սերը, վերադարձիր այդ սիրույթ։ Եվ այն պատվիրանը, որ դուք սկիզբեն լսեցիք, եւ այդ պատվիրանը, որ Քրիստոսի պատվիրանն էր, սիրեցեք իրար, այնպես ինչպես ես ձեզ սիրեցի։ Եվ Ադորամարալ ամենադժվարին բաժինն է այդ սիրելու եղանակը։ Մենք այսօր կսենք, որ կսիրենք, բայց գործը ցույց կտա, թե որքանով կսիրենք, այդ արժեչապը ցույց կտա, թե որքանով կսիրենք։ Եվ կշարունակե, սա է այդ պատվիրանը, որ դուք լսեցիք, սիրեցեք իրար, սիրեցեք իրար։ Եվ այսօրվա մարդուս տակնապը ճիշտ այս է։ Մարդը այսօր սիրելն է սիրել եւ սիրվել գուզե։ Մարդ առառած այսօր, ինչպես նախապես, սիրել եւ սիրվել գուզե ամեն բանի առաջ։ Ամեն բանի առաջ։ Եվ այսօրվան տակտապները մարդկային ճիշտ այդ երկու երևույթներում բակասն է։ Եվ Ադորամար, երբ որ մենք բամը գտնենք սիրելը եւ սիրվելը, բայց երբ որ այդ սիրելն ու սիրվելը ժամանակավորը լան, երբ որ այդ սիրելն ու սիրվելը պայմանավորված լան, այս կամ այն շահերը թելադրված, անորամարալ ջամփու ավարտին, կամ դակամին չհասած ավարտին, ջամփու գիսուն արդեն ինչ տեղի կունենա, հիաստապություն։ Որտեղ սա չէ, ինչ որ ես կփնտրեի։
Որտեղ այս չէ ինչ որ ես գուզեի դալ եւ առնեմ։ Եվ ադորաման է որ ահավասի Քրիստոս իջավ երգիր, մարմնացավ, մարտացավ, ինչու որովհետեւ մարդուն սորվեցնե, ինչ կնշանակե սիրել, եւ մարդուն սորվեցնե, ինչպես կարելի է սիրել։ Որտեղ այս երգը մենք միայն գրծանք ճանչնալ Հիսուս Քրիստոսով, ոչ ինձ ծնողներս ես գրծա ճանչնան։ Որտեղ դակամի ծնողներս ա չէին գրծած ճանչնան Քրիստոսը, չէին գրծած ճանչնան անոր սերը, երբ որ Քրիստոսի սերը կճանչնանք, այնա դեն գրնանք այդ սերը փոխանցել ուրիշին։ Երբ որ Քրիստոսի սերը չունինք, ինչ սեր մենք կրնանք տալ ուրիշին։ Երբ որ մենք չունինք այդ ըմբռնումը, թե Քրիստոս որքան սիրեց մեզ եւ ինչու սիրեց մեզ, ինչ վիճակի մեջ էին, երբ սիրեց մեզ, այնա դեն մենք անդրադառնանք, թե ինչ կնշանակե սիրել։ Եվ ադորաման Քրիստոս ամեն անգամ, երբ որ մոտեցավ հիվանդիմը, երբ որ մոտեցավ այսպես ասած անգյալիմը, երբ որ մոտեցավ փորոդիմը, ինչ երևույթով մոտեցավ, ինչ թրթումով մոտեցավ, սիրո մղումով մոտեցավ։ Երբ եք չսա փորոդը ունի մա աղոտ ես, գնա մաքրվի ռեդո եկուր, անհամանուց ես, այս ինչն ես կամ այդ ինչն ես, եւ անոր քերակույն օրինակ ինչպես տվա մեզի, անարակ որդին, անարակ որդին ուրգե եկավ, խոզարածությանը, ախորեն եկավ, բալատներեն չեկավ անարակ որդին։ Մենք այսօր ինչպիսի մարդիկ կպնդրենք սիրելներ սիրելու համար, մեր նմանները կպնդրենք, ասեմ ցեզի, մեր նմանները կպնդրենք, եթե հակված չթված գողի գենք, սկսենք այսպես ասած համագրանք ցույց տալու։ Եվ անոր համար որ Քրիստոս եկավ եւ ինչ ասա, եթե ձեր արդարությունը մյուսներեն դարբեր չլա, դուք ինչո՞ւ ցույց կտաք որ Հիսուս Քրիստոսի աշակերտներն ենք։ Մենք ինչո՞ւ ցույց կտանք որ Աստծո հարազատ զավակներն ենք։ Ինչո՞ւ։ Բարձավես մկրտությամբ անդիտակամին սկիզբն է։ Մկրտությունը սկիզբն է դակամին։ Ահավասի քոս է որ առաքյալը գուկա եկ մատնանշե։ Այն պատվիրանը որ դուք սկիզբել լսեցիք, սիրեցեք իրար։ Ինչ սիրով, այն սիրով որ Հիսուս Քրիստոս ինք մեզ սիրեց։ Այլապես եթե այդ սերը չի գա, վստահ եղեք, հետևաբար չլակ այնպես ինչպես որ Գայեն եղավ, որպես եղբայրս բան։ Որտեւ այդ սերն է որ մեզ գետ կմղե եղբայրս բանութենը։ Հոսե որ առաքյալը երկու հստակ երևույթները կգծե։ Գյանք, մա, լույս, խավար, Աստծո որդի, չարի որդի, սեր, սպանություն։ Միջին եզրը չկա, եթե լավ ուշադրություն ունենք, պիտի տեսնենք, որ առաքյալը հստակ ուղղություն կուտա մեզի։ Եվ հիմա մեզի կմնա այնպես, ինչպես որ Քրիստոս այդ հստակ ուղղությունը պիտի դար, որ ճամփով գուզեք երթատուք, նեղ ճամփան կամ լայն ճամփան։ Մեսի գմնա։ Ընդրությունը մերն է։ Ինչ գուզենք մենք լալ։ Գուզենք Աստծո առազատ ծավակները լալ։ Այս է ճամփան։ Գուզենք Աստծո առազատ ծավակները լալ։ Այս է սկզբունքները կան՝ արդար կյանք մաբրելու, եղբայր սիրությամբ կյանք մաբրելու։ Եվ կամ Գայենի նման լալու։ Եվ ադորը հետաքրական է միջանոց Աստվածաշունչի մեջ երկու թերակադարներ կան միշտ։ Միշտ երկու թերակադարներ կան։ Հակոբ Եսավ, Գայեն Աբել։ Կանի ավազակներ կային, երկու ավազակներ կան։ Չնայած գարմմեկնիչները ուրիշ փաստություններ կուտան, այդ ուրիշ է, բայց հիմնականի մեջ ասվաշունչ մատյանը մեզի կներկացնի երկու ուղություն։ Կամ այս կողմի, կամ այդ կողմի։ Ինչպես Քրիստոս գիտեսե, ովքեր գիտի լան իմ շուրջս, կամ ոչխարները, կամ այդ ձերը։ Ու որ կողմի համար, կամ աջ կողմս, կամ ցավ կողմս, երրորդ կողմը չկա։ Եվ եթե ապարհոսալ դեսե, չլա որ նմանիկ, որու նմանիկ, Գայենին։ Որտեղ Գայեն ինչ դարձավ գսե, եղբայրս բան դարձավ։ Եվ ինչու Գայեն եղբայրս բան դարձավ։ Ուրգե որ Գայեն եղբայրս բան դարձավ։ Ադամեն։ Ադամեն։ Որտեղ Ադամը գործընծուց բանը։ Ադամը գործընծուց, ի՞նչն է որ գործընծուց։ Աստվածային այդ շնորները գործընծուց։ Եվ անորը մարալ Ադամը իր մերկությունը ազգաց։ Մենք հաճախ Ադամի պատմությունը այսպես հեքիաթային կարնենք մենք։ Բայց երբ որ գսի Ադամն ու Եվան սկիզը մերկ էին, չէին ամնչնար։ Հետո երբ որ Գերան բդուղը իրենց մերկությունը զգացին եւ ուզեցին ծածկել այդ մերկությունը, մենք հաճախ այնպես մտածենք, որ այդ մեղքը որ գործեցին, բարձրվեց բդուղը ուտելու կամ չուտելու, բայց անոր հետևանքները կան։
հարաճիգայի հետևանքները կան։ Նույնպես էլ ովևէ մեկ մեղք, մենք հաճախ այնպես մտածենք, որ միայն այդ է մեղքը, բայց նոր հետևանքները կան։ Եվ հետևանքները ճիշտ այդ եղավ։ Ադամին հետո գալիք սերունդը ինչ հետևանքներ ունեցավ։ Հիմա հանկարծ չսեք, Ադամին ըրածը ինչու Կայենը գրել, ոչ այդ չէ պատճառը։ Ադամին ըրածը ովև խորացավ առավել եւս հաջորդ սերունդի մեջ, որովհետև նաև անոր միս երեսը կա, որ երեսը կա, ապելի բաժինը կա, ապելի ինչ ներկայացուց իր ընձան, ընդունելի ինձը դարձավ ապելին ընձան, ուրեմն կնշանակե, եթե մարդը ուզեր ետ վերադառնալ Աստուծո, ուներ կարելիությունը, ուներ կարելիությունը, իրեն դրվեցավ այդ կարելիությունը, դրվեցավ այդ կարելիությունը, եւ այդ է որ նաև ասված ինչ տվա մարդուն, մարդուն տվավ այդ առիթը։ Ճիշտ է, Թադաստան տեսավ մարդուն օծին գնոջ միջև, եւ առաջին առիթով ինչ ասավ։ Օծին, քո այս ըրածիդ համար ինչ պիտի լաս, քորիդ վրա պիտի սողաս, քո եւ գնոջդ միջև ինչ տեղի պիտի ունենա, թշնամություն պիտի ունեմ, ան քո գլուխը պիտի չախչախ, անոր սերունդը քո գլուխը պիտի չախչախե, եւ թունանոր քարշավարը պիտի խայտես, թշնամություն պիտի ունեմ, դակավին արդեն հաջորդ սերունդի մեջ ինչ տեղ ունեցավ, թշնամություն։ Ո՞տեղ վերջիվերջո Կայենի նսպանությունը ապելի, ինչ արդահայտություններ, դժնամության արդահայտություն, ինչ արդահայտություններ, ադելության արդահայտություն, ինչ արդահայտություններ, նախանցի արդահայտություններ, որ ինչու արդյոք ասված ապելին ընձան ընդունեց եւ իմ ընձած չընդունեց, բայց դերը գիտեք ինչ կսե, Կայեն, Կայեն, ինչու փարգացել ես, եթե դունալ աղեգը ընեիր, քույր ընձատ պիտի ընդունվեր, քույր ընձատ պիտի ընդունվեր, բայց դուն աղեկ ձևով չրիր չընձայեցիր այդ ընձատ, քու մեջը ինչ կա, փարգություն, քու մեջը թշնամություն, քու մեջը ադելություն, քու մեջը նախանց, անոր համար ինչպիսի ընձայալ ընձայես սիրելիս, մեջը ինչ կա, պարբեր, եւ ըստ այնը ընձատ ընձայե։ Եվ ինչն է որ ադոր փոխարեն պետք է տնես, սիրո պատվիրան, ինչ որ ամենադժվարինն է սենց էսի, դյուրին չես սիրել, դյուրին չես, մենք հաճախ կգարձենք դյուրին է սիրել, մեկ աչկա հայացքով նայվացքով այսինչ ես սիրեմ, մեկ նայվացով այսինչ հակուստը կսիրեմ, չէ, այդպես էլ դյուրին չես սիրել, այդ մյուս սիրելները, որոնք ժամանակավոր են, դյուրին են կան եւ գերտան, ինչպես եկան այդպես գերտան, բայց իսկական ճշմարիտ սերը ընձայափերում գենտատրե, ընձայափերում, անտրանսնական սերը, այսինքն իմ անձես թուրս սիրելն է, ադոր համար ինչու հաճախ կներենք, երբ որ մարդիկ մեզ ցավցնեն, չէ՞ որ կսիրեինք, չէ՞ որ կսիրեինք, եթե ճիշտ այդ սերն է, որ Քրիստոս հայտնեց, երբ որ իր սերը ցույց տվավ, ինչպես, որոնց նկատմամբ, որոնց նկատմամբ իր սերը ցույց տվավ, մեղավոր մարդուն նկատմամբ իր սերը ցույց տվավ, անգյան մարդուն նկատմամբ իր սերը ցույց տվավ, եւ ես որ զինքը խոցեցի հիմա, որ վերադառնամ իրեն զղջումով, ապաշխարությամբ եւ խոստովանությամբ, այդ սերը գծուցապերե, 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 ինչ սիրով սիրեց Պետրոսը, այն նույն սիրով, որու դիմաց ինչն էր Պետրոսի գեցվածքը, ուրացում, ուրացավ Պետրոս, բայց Քրիստոս ինչ արձուց, կսիրես, կսիրես, ես կեզ կսիրեմ, դու զիս կսիրես, նույն հարցում այսօր մեզ մեր յուրականչուրին գովի սիրել էր, մենք կսիրենք Քրիստոսը, ամիջավես այո մի պատասխանեք, բամը մտածենք այդ հարցումի մասին, որտեղ հարցումի պատասխանը Քրիստոս չուզել լսել, այո կսիրեմ քեզ, առակյալը կսե, այն նույն սիրով, որ ասված ինք մեզ սիրեց, մենք եւ զինք սիրենք, եւ առավել եւս այդ սերը հայտնենք, որու նկատմամբ, մեր եղբայրներուն նկատմամբ, եւ ադոր համարալ այսօր ասեմ ցեզի ցավոք սրտի, երբ որ եկեղեցվո մեջ, եկեղեցվո մեջ, որտեղ վերջը չէ այս խոսքը, որու գուղի առակյալը, մեզի գուղի առակյալը, հետանոս աշխարհի ինչու էր առակյալը,
եղբայրները ծիրե եւ ովքեր են այդ եղբայրները նույն տան մեջ ապրող մարդիկն են այդ եղբայրները նույն մորը արքանդեն ծնած մարդիկն են այդ եղբայրները այս բարակային եկեղեցու արքանդեն ավազանեն ծնած հոգևոր ծնունդով վերստին ծնունդով եւ մարդիկն են այդ եղբայրները բայց այսօր երբ որ մենք կլսենք որ այդ սերը չկա եկեղեցու կյանքի մեջ եւս ինչպես կուքանգերք ասեք որ մենք աստու առազատ զավակներն ենք Եվ Ադորաման Քրիստոս ինչ օրինակը բերավ։ Եթե ցուն ընծած փերին ընծայելու Աստծո հասեղանին եւ միտքը եկավ ու եղբորը թե այդ ադելություն եւ այդ ճշտամություն ունիս, ինչ էր այդ ընծած հոնցը քե։ Քնա հաշտվիր, հետո եկուր այդ ընծած ընծայափերը։ Որտե՞ղ մենք այսօր եկած ենք Աստծո սենոմա մենք քեզ գսիրենք։ Եվ առաքյալը գսե ինչպես ու զասված գսիրես, որ չես տեսնեմ եւ քու տեսած անցդ Ամեն օր դեստես եւ հաջող ուզես ինչն է փախուստալ, աման չդեստե ինձ, ճամփան բողեն։ Հանգար չդեստենին գիրար ու աչ աչքի չկան։ Եկու կան գսելով մենք հարազատ աստու հարազատ զավակներն ենք։ Ինչո՞ւ հարազատ զավակներն ենք սրաներ։ Ամեն գիրակի մոմ գվարեն։ Ամեն գիրակի ժամը ժամին բադրակի ներկա գլան։ Ձոմ գվահեն հաղորդություն կստանան։ Եմ մենք հարազատ զավակներն ենք։ Բադարակեն դուրս գելեն եւ կսկսին փամփասել։ Եմ մենք աստու հարազատ զավակներն ենք։ Կսկսին ադելության լեցվին։ Եմ մենք աստու հարազատ զավակներն ենք։ Հետևաբար չլակ գայինի պես որ ճարին օրինագին հետևելով իր եղբայրը սպանեց։ Որտեւ ճարին օրինագը ի՞նչն էր։ Մարդասպանություն։ Իսկ գայինին օրինագը ի՞նչ դարձավ եղբայրը սպանություն։ Եվ անիկա հետևեցավ ճարին օրինագին եւ ինչու սպանեց որովհետեւ իր գործերը ճար էին ոչ եղբոր գործերը հարի ինչով հարի Թիդումով նպատակը ինչ նպատակով գնձայր այդ ընծան եւ այդ երբ քիչ աճ սպեցավ ընծային ինչության մասին չէ խոսքը ես ինչպես գնձայեմ իմ ընծաս Որտե՞ղ սիրեներ Աստված այդ ընծային գարիկը չունի եւ Ադորամարա Պողոս Արաքյալ ինչ կսե ցեր անձերը ընծայեցեք Աստծո հասեղանին ցեր անձերը ընծայաբերեցեք Աստծո եւ սակայն ինչով գնծայաբերենք մենք Աստծո այնպես ինչպես որ այրի գինը կանցանակի մեջ դրավ ինչ դրավ իր ամբողջ ունեցածը դրավ երկու լուման մենք այսօր Որքանով գնձայափերվինք եւ գնձայափերենք Աստծո զոհասեղանին կամ Աստծո քանսանագին դրամականով մի հաշվարկենք չափանիշը թող չլա նվիրատվության չափերը մեր անձերը որքանով գնձայափերենք Աստծո զոհասեղանին այլավես մոդե մեր մեջ պիտի արտնա ով գայենի ոգին այսինքն եղբայրը սպանություն Այսինքն կնշանակի պիտի սկսենք ինչ լալ, չափվիր։ Պիտի սկսենք համեմատվիր։ Եվ այս ամբողջ այսօրվա մարդկային պայքարը այս է։ Իրարու հետ կչափվինք։ Ով ավելի դվա, ով բագասը դվա, ով ինչպես դվա, ով երբ դվա, ով ինչու դվա։ Այս կսա այրիգինը իր ամբողջ ունեցածը դվա։ Իր ամբողջ ունեցածը, եւ որ երկու լուման էր։ Եվ ինչ այդ երկու լուման։ Իմ մարմինը սեւի մոգիս է։ Թրամականը չէ։ Իմ մարմինս եւ իմ ոգիս է որ դեռ ամբողջությամբ գնձայաբերվիմ Աստծո։ Եղածով ինչպես որ կամ Աստծո ընձայաբերվի։ Եվ թող որ ինքը դնորինե, թե ինչպես պիտի ապրեմ այս կյանքս, որտեղ այս կյանքս ուրիշ բան չէ, թե ոչինչ է, պատրաստություն է մյուս կյանքը ժառանգելու համար։ Եղբայրներ, մի զարմանաք, երբ որ աշխարհը ցեզ հատե։ Իդես ձեր կյանքին Եվ որ մարդիկ տեսնեն, որ դուք հարազատ զավակներն եք Աստծո, աշխարհը ցեզ գիտի ատե։ Բարձ է հստակ, ինչպես որ Քրիստոսի խոսքերն են իմիջալոց։ Եթե աշխարհ ձիս ատեց, ցեզ ալ գիտի ատե։ Եթե ձիս հալածեց, ցեզ ալ գիտի հալածե։ Որովհետև մեր կյանքը, կենցաղը, պիտի այսպես ասած լույս արձակե աշխարհային դրվածքին, եւ մարդիկ պիտի չհանդուրժեն։ Եվ անոր համար պիտի ատեն։ Ինչպես որ գայենի բարական է։
չհանդուրժեց իր եղբայրը գայ Աբելը։ Իր մեջը փորփոքեցավ ինչը, այդ ադելությունը, այդ նախանձը, այդ պարգությունը, այդ տշնամությունը։ Տեսնելով ինչը, Աբելի բարի կործերը։ Ինչպես որ Քրիստոսի բարակային է, երբ որ եկան գսե մարդիկ քարգոցելու եւ Քրիստոսը ինչուսից պիտի քարգոցե։ Ինչ ուրի որ պիտի քարգոցե։ Լավ բարի կործերուն համար ցից պիտի քարգոցե։ Ինչ ուրի որ քարգոցե։ Խորքի մեջ որտեղ իրենց չարությունը ճուրի երեսուկ է։ Մեր բարի գենցաղը, որի միջով այդ փարությունը մեր փարությունն է, չէ, ասեմ ցեզի, Աստծո դված շնորհն է, որ գլուսավորե գճարակայտե մեր յանգինդ մեջեն, եւ ադիգա պիտի դառնա արիդ ինչին, աշխարհային թրվածքին, որանոց այսպես այդ չարությունը ճուրի երես երբոր ելն է, իրենք պիտի չհանդուրժեն ընտակարակը ադելության պիտի լեցվին։ Եւ այստեղ առաքյալը սկսեն գսեմ մի զարմանալ։ Ձեզ համար զարմանք թող չլինի, այսպիսի վիճակներ դուք պիտի ունենաք։ Հանգար չսեք, ինչու աշխարհը մեզ գադել։ Բայց մեգ այն ուրիշ արիթում պիտի սե, եթե աշխարհի բարգամ գուզեք լան, Աստծո տշնամին եք։ Իսկ եթե գուզեք Աստծո բարգամ լան, աշխարհի տշնամին եք։ Եվ աշխարհի նսելով կնշանակե աշխարհային թրվածքի։ Եվ այսօր ճիշտ այս երկու աշխարհներում մեջ է, որ հավատացյալ մարդը կդարուբերի։ Այս երկու աշխարհներում մեջ կդարուբերին այսօր։ Արաբոտ մգարտնան գործի դերտան։ Գործը աշխարհային վիճակի մեջ է։ Հիմա որու նմանինք։ Վերջի վերջո պիտի ապրինք, վերջի վերջո պիտի գործենք, ընկերությանը մեջ ենք։ Բայց ինչ որ ենք այդ է։ Թող որ մարդիկ մեզ պիտի ատեն։ Մարդիկ պիտի ատեն մեզ։ Մարդիկ պիտի չընդունին մեզ։ Դե ի՞նչ գրիշա, մարդիկ պիտի չընդունին մեզ։ Ինչ ունենք հավա։ Ինչ ունենք։ Եթե լույս ենք, պետք է լուսավորենք։ Եթե աղ ենք, պետք է համեմենք։ Եվ երբեք դերի չդալու։ Որտե մարդիկ արդեն մեզ պիտի ատեն։ Ինչու պիտի ատեն, որովհետև լույս եւ աղ ենք լսելով պիտի ատեն։ Եթե մեր վարդապետը ատեցին, մեզ էլ պիտի ատեն։ Ուրեմն գսե արակելը զգուշ եղեք, պատրաստ եղեք։ Աստու հարազատ զավակ կուզեն գլալ։ Դեսեք այս երևույթները պիտի բացահայտվին մեր կյանքի մեջ։ Այնպես ինչպես ոյ մեկ երկրի քաղաքացի ըլլալու համար ինչ կա պայման, գլրացնես այդ պայմանը։ Չնայած կան երկիներում բարակային թյունն է այդ պայմանները լրացնել, չէ՞, որոշ ցևեր կան այդ պայմանները լրացնելու, բայց այդիկա ճիշտ ցևը չէ։ Նույնպես այդ երկրի քաղաքացի, երկնային քաղաքացի դառնալու համար, Աստծո հրազատ զավակ ըլլալու համար այս նախապայմանները գտնվի մեր առջև։ Ասենց էի, դժվար նախապայմաններ չեն։ Դժվար գտնվին, դժվար գտնվին։ Բայց երբ որ Քրիստոսի խոստումը ունինք, ձեր վրա արեք իմ լուծս, որտեղ իմ լուծս թեթև է, քաղցր է, եւ դանելի է, դանելի է, մի կարծեք որ անդանելի է։ Բայց որովհետեւ վստահությունը եթե չունինք, անդանելի գտնվի, ծանր գտնվի, չդարվելի կթվի, ամեն ինչ կթվի, բացի երեսացներեն, զի լուծին կանցրե եւ բերնի փոքրոքին։ Բայց եթե երբեք անգամը որ վստահություն ունի Քրիստոսի, վստահ եղեք, որ պիտի օգնե, վստահ եղեք, որ մեզի պիտի դա շնորը, որ մենք կարենանք առնել այդ քաղցր լուծը, որպես մենք կարենանք տանիլ այդ քաղցր լուծը։ Եվ գզգուշացնե, որպես հանգար չլա, թե որտեղ կրնա Ալլան, կրնա պատահիր, որ հանգարձ եթե երբեք աշխարհը մեզ պիտի սկսի ատել, հիմա մենք ինչ ունենք, չէ՞ որ պետք է ապրինք, եւ ապրելու համար ինչ ունենք, դեղի տալ մեր հավատքը, որպեսզի ապրինք այս ընկերության մեջ, կամ դեղի տալ ընկերությունը, որպեսզի ես շարունակեմ իմ հավատքս։ Եվ այս երկու աշխարհներում մեջ է, որ հաջող կդժվարանանք գոմնորոշվի, որ ժամհան առնել շարունակելու, հասնելու օնգուր, որ պիտի հասնենք։ Մենք գիտենք, թե մահեն կյանքի անցած ենք։ Այդ վստահությունը գուտա, գիտեք ինչու, եւ ուրգե գիտե առաքյալը, որ մենք մահեն կյանքի անցած ենք։ Ուրեմն մահվա մեջ էինք, մահեն կյանքի անցան։ Եվ այստեղ մահը սերով կնշանակի հոգեոր մահվա մեջ էինք մենք։ Որտեղ Աթամը, երբ որ գերավ էս այդ արգիլվածը, հոգեոր մահ ճաշակեց, որ մեհ հետո ֆիզիկական մահը ճաշակեց։ Ասկիս որ հոգևոր մահը ճաշակեց, անոր ամառալ Աթամը մերավ։ Հոգևոր մահը ճաշակեց, Աթամը մերավ։
եւ անոր իբրև հետեւան դերը սավ իրեն եւ հիմա քո այս ընելուտ համար հող է իր հողին պիտի վերադառնաս Ոդեւ այնքան ադեմ որ աթամը սիրեներ գենած ծարեն գճաշակեր մնային ապրելու հնարավորություն ուներ աթամ Ճիշտ է հողին առնված էր ոյ մեկ բանում կրնար եթե հողին վերադառնալ բայց երբ երբ որ ճաշակեր այդ արգիլվածը Բայց այնքան ադեմ որ գենած ծարի բդուղը գճաշակեր աթամ մնայուն ցանկ ունենալու հնարավորություն ուներ աթամ բայց այն բանում որ գերավ այդ արգիլվածը ինչ դեր ունեցավ գենած ծարին ճամփան փակվեցավ ինչու որովհետեւ աթամը իր այդ մեղանչական վիճակովը չճաշակե գենած ծարի բդուղեն եւ այս անգամ հավիտենապես մեղանչական վիճակի մեջ մնար եւ դեսեք աստծո ողորմությունը ինչպես կբացահայտվի Աստված ողորմած է որ փակեց այդ ճամփան գենած ծարի ճամփան մինչև որ կապահը հաստիպահը փացավ այդ գենած ծարի ճամփան ինչով Հիսուս Քրիստոսի խաչովը որովհետեւ հիմա մենք մոդենանք այդ ծարին բայց ո՞ր ծարին ոչ թե թրախտի բարձի մեջ եղած ծարին այլ այն գենած ծարին որ դարձավ Քրիստոսի խաչապայդը որում բդուղը Քրիստոս ինք ճաշակելով ինչ ունենալու համար հավիտենական կյանք ունենալու համար Եվ հիմա մենք ուրգեք գիտենք ասե որ մահեն կյանքի փոխադրվեցան խավարեն լույսի փոխադրվեցան մենք ուրգեք գիտենք որտեւ հաջող նաև մեզի համար անորոշություն է Քրիստոսի եկածին Քրիստոսը գնտունիսի բրեդերի եպրգիչ այո գթավանիս այո խոստովանին շրտներով այո գթավանին ու խոստովանին իմ դերս իմ բրգիչս բայց կործերդ ինչ ցույց կտան երբ որ դսկսի սիրել քո նմանդ Ինչպես որ պատվերն է որ Քրիստոս մեզի փոխանցեց, այդ մեկը մեզի ցույց կտա, որ մենք արդեն մահեն կյանքի փոխադրված ենք։ Որտեւ սիրեներ, երբ որ դակավին չենք սիրեր, այնպես ինչպես Քրիստոս գթելատրե, գնշանակել դակավի մահվան մեջ ենք։ Մենք դակավին կյանքի չենք ժառանգած։ Որտեւ այս երկրավոր կյանքենը սկսյալ մեզի խոստացավ Քրիստոս տալ, եւ անիկա հասցնել մինչեւ իր ավարտը հավիտենական կյանքի մեջ։ Բայց այս երկրավոր կյանքենը սկսան մեզի տվավ այդ նախաճաշակը վայելելու այդ շնորները այսօր եթե պետք ես ունիմ այդ սերը ինձի վստահություն մոգուտա որ ես խավարեն լույսին կանչված եմ ինձի վստահությունը պետք է դա որ ես մահեն կյանքի կոչված եմ ինձի վստահությունը պետք է դա որ ես հիմա այլևս աստծո հարազատ զավակն եմ եւ եթե մարդիկ ինձի հարց տան ինչպես դու վստահ ես որ դու աստծո զավակն ես որովհետեւ այն սերը որի մեջ ես գործե Բարիգա մոդեմ նախավես ես այսպես չէի գնար սիրել, ասեմ քեզ անգից։ Ես այսպես չէի գնար սիրել, որտեւ առաջ ես անսասեր էի։ Միան իմ անձիս մասին կմտածեի, միան եսս, միան ինձի համար, միան իմ հաճույքներս, միան իմ գարիկներս։ Բայց այսօր երբ որ ես գնձայափերվիմ, այսօր երբ որ դու գնձայափերվիս, այլևս քու եսը ոչ թե կարևոր չէ, եսա սիրության այդ վիճակի մեջ չէ։ Այլևս այդ եսը անտրանսնական դարձած է։ Քուանցե ծուրսը սկսած է լալ, ադիկա ցույց կտա, որ խորքի մեջ ցուն չես, այլ ասո հոգին, որ քո մեջ կգործե, քեզ վերստին ծնա։ Քեզ վերստին ծնա, որտեւ մենք գարիք ունեինք այդ վերստին ծնունդին։ Որտեւ առանց այդ վերստին ծնունդին մենք պիտի չկարենայինք ճաշակել, մենք պիտի չկարենայինք ճանչնալ այդ իսկական ճշմարից սերը։ Մենք պիտի չկարենայինք Ինչու պիտի չկարենային, որովհետև դակավին ինչի մեջ էինք, մահվան մեջ։ Որովհետև դակավին խավարի մեջ էինք։ Բայց հիմա հստակ գիտենք, որ մենք մահեն կյանքի անցած ենք, ապա ցույց փաստը, որ մեր եղբայրները կսիրենք։ Ով որ իր եղբայրը չի սիրեր, մահվան ենթակա կմնա։ Ով որ իր եղբայրը գադե, մարտասպան է։ Մահվան ենթակայ է, առավել եւս մարտասպան է։ Եվ գիտեք թե ո՞ւ է մեկ մարտասպան հավիտենական կյանք ունի իր մեջ, այն կանադեմ որ դակավին չէ ճանցած Հիսուս Քրիստոսը, որովհետև կսե մենք սերը ճանցանք անով, որ Քրիստոս իր կյանքը զոհեց մեզի համար։ Եվ զոհակործումը եկավ դալու մեզի նշանը սիրելներ անով ճանչնալու Աստծո սերը եւ նույն այս արաքյանն է որ վիդեսե իր ավետարանի 3-րդ գլուխ 16-րդ համարի մեջ Աստված այնքան սիրեց աշխարհը որ մինչեւ իր իսկ միածին որդին տվավ
Ինչու, որպեսզի ով որ հավատա նոր չգործվի, հապա ավիտենական կյանք ունենա։ Ուրեմն գնշանակե Քրիստոսի աշխարհ քալուն նպատակներեն մեկը նաև ինչն էր, որպեսզի մեզ ջանցնե հոր սերը, որպեսզի մեզի սորվեցնե, ջանցնե, սորվեցնե, որպեսզի մենք գալ իրեն իբրև հարազատ զավակներ, նույն սիրով սիրենք եղբայրները, նույն սիրով սիրենք Աստված, եւ անոր համար Քրիստոս կսե, կթած եղեք, կուտ, ինչպես որ ձեր երկնավոր հայրը կթած է։ Որտե վերջի վերջո այդ կուտը, այդ ողորմությունը, ինչն է որ դմղես ինքը, եթե ոչ սերը, Աստծո սերը հանդեպ մեղավոր մարդուն։ Եվ հանգարց եթե պատահի, հանգարց եթե պատահի, եւ գրնա պատահի, եւ կպատահի, եւ որ մենք կացության մեջ ենք, եւ դժվար թե սիրենք, գնշանակե դակավին չենք ճանցած Քրիստոսի սերը։ Դժվար թե սիրենք, գնշանակե դակավին չենք հասկացած Քրիստոսի սերը։ Չենք սորված Քրիստոսի սերը։ Մենք կգարձենք, թե կճանչնանք Քրիստոսը, բայց ցույց կտա մեր կյանքը, թե որքանով կճանչնանք Քրիստոսը։ Մեր կյանքը ցույց կտա, թե որքանով կճանչնանք Հայրը։ Որտեղ ամբողջ նպատակը Աստվածաշունչ Մատթեանին այն է, որ մենք ճանչնանք Հայրը, որդին եկավ, որպեսզի ճանցնե Հայրը։ Եվ հայրին ինչությունը, ինչն է, որ պիտի ճանչնանք։ Հորը ինչը ճանչնանք մենք։ Հորը սերը ճանչնանք մենք։ Իմ զավակներս կամ ես որպես զավակ ինչը կճանչնամ իմ ծնողներուս։ Անուն ցուցաբերած սերը։ Եվ այդ սերը տարբեր-տարբեր ծերերով արտահայտված։ Թբրոց կրկած, ճաշ տված, հագուստ տված, մատակարարած, չգիտեմ, տարբեր-տարբեր եղանակներով։ Անգում մնացած գիշերները, չքնացած գիշերները, մտահոգված ինձ համար, անով ինչը ճանչնալու, այս անձին, ով որ է, որձից աշխարհ բերավ, ինչը անոր սերը։ Հետևաբար սերներ ամբողջ նպատակը մեր այս երկրավոր կյանքի ընթացքին ինչն է, ճանչնալ Աստծո սերը, էլավ ճանցանք, վասն ինչ, հետո ինչ, ընդհակառակ որպեսի այդ սիրով զսպանակված, այդ սիրով զսպանակված, Պողոս Առաքյալը գիտեսե, հիմա ով գտա մեզ բաժնել այդ սերեն, ոչ պատերազմը, ոչ նեղությունը, ոչ հիվանդությունը, ոչ դժբախտությունը, ոչ իսկ մահը գրնա մեզ Աստծո սերեն բաժնել, ինչու, որովհետև գիտենք, որ մենք մահենք, կյանքի կոչված ենք այլևս, մենք գիտենք, որովհետև այնպես կճանապարհորդվենք հիմա, որ հասնենք այդ հավիտենական կյանքին, ուրգեք գիտենք, որտեղ այն է թրոշմը, որ դնգվեցանք մենք, ինչ թրոշ, Քրիստոսի սիրով, Աստուծո սիրով, եւ հիմա ով գնա մեզ այդ սերեն բաժնել, ով գնա, ոչ ոք գնա, իսկ եթե դեք հանգարձ է սկսին մեզ բաժնել, ուրեմն կնշանակի այդ սերը այնտեղ չէր խորքի մեջ, ժամանակավոր սեր մգար այնտեղ, պայմանավորված սեր մգար այնտեղ, եւ ադորամա Քրիստոսի թելադրությունն է հայտնություն ովանու կրկի մեջ այդ յոթ նամակներ ուղված յոթ եկեղեցիներուն, վերադարձիր առաջին սիրուն, առաջին սերը։ Այսօր նույն գոչը մեզ մեր յուրականչուրին է։ Ինչ սիրով կսիրենք Աստված, եւ ինչպես ճանցանք մենք այդ սերը, եթե ոչ Հիսուս Քրիստոսով, որ իր կյանքը սողեց մեզի համար, մեզի որպես մեղավորներուս, մեզի որպես ինգացներուս, եւ ինչը սա այսօրվան Սամուս երկուն, ամեն անգամ երբ որ միտքս ուկա, ինչը, իմ ինարս, ով զիս կվերցնե, կուսերդ զիս կվերցնե, ամեն անգամ երբ որ միտքս ուկա նեղություններս, ով զիս գուրախացնե, կզվարճացնե, կուսերդ, Երանի այդ սիրով լեցվում է, հսեմ ձեզ է, թող այսօրվան աղոտ կլամ է, Աստուծմե խնդրենք այդ սերը, անգամը, որ ունեցանք այդ սերը, բիդի չուզենք ուրիշ ունենալ սերը, հսեմ ձեզ է,
եւ ավարտենք այն մարդը, որ նյութական ամեն փարիք ունի, եւ դեսնելով հանդերձ, թե իր մեկ եղբայրը օգնության գարոտ է, իր կուտը չի շարժիր, ինչպես կնասել, թե Աստծո սեր ունի իր մեջ։ Սեր, կուտ, իր կուտը չի շարժիր, հանդեպ իր եղբորը։ Եվ ինչն է, որ շարժեց տիրոջ կուտը, եթե ոչ իր սերը, որու հանդեպ, մարդուն հանդեպ։ Աստված ամեն ինչ ուներ, բայց երբ որ դեսա մարդը, որ գարիկ ունի, ինչի՞, օգնության, ինչ օգնության, բրկության, ինգած է այդ մարդը, անգյալ է այդ մարդը, ցեղի մեջ է այդ մարդը, դիղմի մեջ է այդ մարդը, եւ ի վիճակի չէ դուրս ելնելու այդ մարդը։ Եվ Աստված անդարբեր չեղավ, պարզվեց դիտեց մարդուն, է ինչ ունեք, այս է քո վիճակը, խելքդ գործած է իր, ով մարդ, ինչպես որ հաճախ մենք կսենք, չէ՞, կսենք մենք, հաճախ կսենք, է խելքդ ով գործած է, Աստված խելք տվել է, ինչպես ես իմ խելքս կգործած եմ, դե ժամերս դրամատրեցի, հաշիրներս լավըրի, գործերս գիտսա ինչպես մի դնեմ, ինքնալին խելքդ ով գործած է, բայց չէ, այդպես չէ, որտեղ բոլորս ալ ինգանք, բոլորս ալ ինգանց վիճակի մեջ էինք, եւ դերը դեսավ, որ մեզ մեր յուրականչուր այդ օգնության կարիք ունի, եւ իր կուտը շարժեց, իր ցերկը երկարեց, ցեղի մեջ եղած մարդս վեր բարձրացնել, եւ անոր դալու անգամը եւս, այն պատմությանը, վրայն հանեց սեհինը, ցեղոդած, խոզի հոդով, աղդով, ցեղով, հանեցեք իր վրայը, հանեցեք, նոր պատմության հարցուցեք, մադին մադանին դրեք, ոտքին գոշիկները, եւ բարար զվարակը մորթեցեք, որովհետեւ այս որդիներս գործված էին, գտնվեցան, մեռած էին, կյանքի կոչվեցան։ Աղոթենք։ Բաղավան ամենայնի Քրիստոս, աչքով հովանի իրիցի դերամեր, իտվե եվի կիշե, Ինստի լիտան, իկնալի ճանապար, ինչե եվի հարնեք, զմի էտ վեք սասանեցայց, եվ որ միակո արացուս, եմ մեզ պասնովի հացես։ Ամեն։ Ամեն։